Վաղ Ալեքսանյան վերջին ելույթը եւ Արսենք Եզրափակիչ ելույթներին։ Խնդրեմ։ Շնորհակալություն, ես մի քիչ լավատեսական նոտա մտցնեմ խոսակցության մեջ, որտեղ իրականում այդ ոգևորվածությունը աստիճանաբար, օրինակ ես իմ անձնական շփումների ժամանակ այս նախագծերի քննարկումը ինչ սկսել ենք զգում եմ, պայմանագրայիններ նույնիսկ նախկինում պայմանագրային եղած, հետո աշխատանքը ծառայությունը թողած տղաների հետ շատ հաճախ, որ խոսում եմ, շփվում եմ, այս նախագծի հետ ասում ենք անպայման հետ կգանք, անպայման կուզենանք գնանք լինենք, որովհետև ասում ենք ինչի դուրս եկանք, որովհետև այդ գումարը, որը մենք ստանում էինք, ոչ մի կերպ չէր բավարարում մեր ընտանիքի սոցիալական կարիքները գոնե մինիմալ հոգալու համար, որովհետև այո, սահմանապահող զինվորը 180,000-ով շարքայինը թեկուս այդ նորմալ չի։ Միանշանակ պետք է ավելացվի ու միանշանակ հենց դրան է գնում ամեն ինչ։ Պարոն Ազյան, ուզում շնորհակալություն հայտնեմ ձեր ելույթի համար, անկեղծ ամեն ինչի հետ համաձայն եմ գրեթե։ Պարոն Մանուկյանի ասածների մի մեծ մասի հետ եմ համաձայն, ինչը վերաբերվում է աշխատանքի ճիշտ պլանավորմանը, կազմակերպմանը, մնացածին, բայց ցավոք պարոն Մանուկյան, պիտի խնդրեմ, որ այդ որակում, որ ասում եք ազգ բանակի դեմ պայքարող մարդիկ, կոնցեպտի դեմ պայքարող մարդիկ հիմա եկել են իշխանություն եւ այլն, ազգ բանակը որպես այդպիսին այդ շրջանում, եթե ուզեք, ասոցացվում էր Վիգեն Սարգսյանի հետ։ Հիմա ինչքան էլ մերժեք, դա ակնհայտ է, որ դա իր որպես այդպիսին բերած կոնցեպտն է։ Ու հաշվի առնելով փաստը, որ Վիգեն Սարգսյան, ով խոսում էր ազգ բանակից, միջև հիմա ծվարած ու փախած է Բոստոնում։ Պարոն Մանուկյան, մի վարքյան, չո ավարտի մեր գործընկերը։ Միջև հիմա ծվարած ու փախած է Բոստոնում, իր նախագիծը, եթե լիներ ազգ բանակ Բոստոն, գուցե եւ մարդիկ այդքան վատ չվերաբերվեին իր կողմից այդ կոնցեպտը մեջտեղ բերելու։ Հայաստանի Հանրապետ Պարոն Մանուկյան, պարոն Ալեքսանյան, ասեք խնդրեմ։ Պարոն Մանուկյան, հիմա ինչի՞ ես վերջում։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ։ Դե հենց էտա խնդիր, նետա պարոն Ազան, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար եղած մարդը հիմա ստեղ չի, առհասարակ երկրում չի։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ, ավարտեցիք շատ լավ, հարգելի գործընկերներ, եկեք մենք կարևոր երկու ժամ մենք շատ կարևոր փաթեթների մասին ենք խոսում, հիմա ես չեմ ուզում վիճենք, որտեղ է գտնվում նախկին նախարարը կամ նախարարը, դրա մասին բազմիցս խոսել ենք, այդտեղ այս պահի խոսակցությունը դա չի, այս պահի խոսակցությունը ապագային պետք է միտված լինի, իսկ ինչ վերաբերվում է ոգևորությունը, ոգևորության մասին եթե խոսում ենք կամ պակաս կա, պետք է գնանք այն ծառայությունը շատ բարդ պայմաններում իրականացնող զինվորի կողքին, մի քիչ որ կանգնում ես, Երևանից գնում ես դեպի այն կողմ, լրիվ ուրիշ իրավիճակի ես առնչվում, բախվում ու նույն ոգևորությամբ գալիս ես, որտեղ ոչ մի ձև չի բացատրվում, այդ զինվորը այնտեղ ոնց է, այս կանգնածը, լրիվ կոնտրաստը, պարոն նախարար, շատ տարբեր են, եւ եթե ուզում ենք ոգևորություն ստանանք, պետք է գնանք այդ տղերքից մի քիչ իրանց փոշուց վերցնենք մեր վրա, այս իմիջիալոց այդ փոշին պետք է դառնա ավելի կայուն հիմք այն ապագան գործողությունների, օրենքների եւ մեր բանակի կառուցվածքի, որը մենք պետք է իրականացնենք, իրադարձնենք։ Եզրափակիչ ելույթի հնարավորություն տալիս եմ հարագի զեկուցողին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես հիմնավոր լավատեսությունն ունեմ, որ այս նախագիծը շատ արագ կյանքի է կոչվելու եւ շատ ավելի լավ արդյունքներ է ապահովելու, քան մենք սպասում ենք։ Այս պահին էլ հարցադրումներ են արել, ուղղակի այս հարցադրմանը պատասխանում, հարց են տվել, ասում են 5 տարին ավարտելուց հետո, եթե մենք ուզում ենք պայմանագիրը ավելացնել եւս 5 տարով, մենք այդ 5 միլիոնը ստանում ենք թե ոչ։ Այո, հարգելի քաղաքացիներ, այդ 5 միլիոնը 5 տարի հետո ստանում ենք, անկախ այն հանգամանքից, թե պայմանագիրը երկարացնում եք, թե չեք երկարացնում։ Շնորհակալություն այսօրվա քննարկման մասնակիցներին, իրոք շնորհակալություն բովանդակային քննարկում իրականացնելու համար։ Շնորհակալ եմ նաև այն լրատվող միջոցներին, որ այսօր կարևորել են այս հարցը եւ ծերեր։ Ոչ, բոլորը սպասում են պարոն նախարարին այնտեղ։ Ահա։ Դե, դա լավ է, վատ չի։ Այդ ով չգիտի։ Այսքանը համանափակվում։ Չէ, չեն ավարտել, իզուր մի գնացեք։ Ներս եկեք, ներս։ Ես հասկանում եմ, մենք ականների ականազերծման հնարավորություն ունենք։ Մի վարքյան, մի դուրը փակեք։ Չեք ուզում նախարարի եզրափակիչ ելույթը լսեք։ Պարոն Ազրին։ Պարոն նախարարը այդ հիմա եզրափակիչ ելույթով պարոն նախարարը այդ հարցը կասի։ Պարոն նախարար, խնդրեմ եզրափակիչ ելույթ։ Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ շահագրգիռ քննարկման համար։
իրականում վերջին հարցին ի պատասխան պիտի նշեմ, որ այնտեղ շատ պարզ գրած է միանվակ, այսինքն 5 տարին ավարտելուց հետո մեկ անգամ 5 միլիոնը կստանա, տվյալ քաղաքացին իրավունք ունի պայմանագիրը երկարացնելու ու ստանա միայն ամսական աշխատավարձ, բայց ոչ ավելին, այսինքն երկրորդ անգամ 5 միլիոն այլևս չի ստանա, որպեսզի որ տարանկալում չլինի, սա հստակ է, միանվակ մեկ անգամ։ Հարգելի գործընկերներ, ես եւս մի անգամ ուզում եմ նշել, որ այս նախագիծը շատ կարեւոր է մեր բարեփոխումների ճանապարհին, այո, չեմ խորշի ասել, որ մեր պրոֆեսիոնալ բանակ կերտելու ճանապարհին այն էական նշանակություն է ունենալու, որովհետեւ ժամկետային զինծառայությունը այս նախագծով կարող է դառնալ կարևոր հիմք, պլացդարմ պրոֆեսիոնալ բանակ կերտելու համար։ Եվ իհարկե ուզում եմ հրավիրել ծնողների ուշադրությունը, որ իրենց զավակները, ովքեր ժամկետային զինծառայություն են անցնում այսօր, ոչ միայն ուսումնական գումարտակում, այլև ծառայության որևէ փուլում են, սկսած 12 ամիս, 1.5 տարի, ընդհուպ արդեն ավարտական փուլում, իրենք նույնպես կարող են պարզեցված կարգով, պայմանագրային հիմունքներով օգտվել պաշտպան հայրենիաց ծրագրից։ Սա էական է շատ, և վերջին անդրադարձ, պարոն Մանուկյան, այո, դուք ճիշտ եք նկատել, որ այս նախագիծը բաղկացուցիչն է ամռանը շրջանառված նախագծի, մենք տարբեր պատճառներով, այդ թվում նաև աշնանատեղի ունեցած իրադարձությունների բերումով, նախագծից զատեցինք այս մասը, համարելով, որ այս փուլում շատ կարևոր է, հիմա ձեր օգնությամբ այն օրենքի ուշ կստանա, օրենք կդառնա, բայց մյուս մասը չի նշանակում, որ եթե այսօր արկախված է, ապա մենք հրաժարվել ենք այդ մտադրությունից, այո, շատ կարևոր է, որ մենք դա ֆիքսենք, բայց նաև սա օգնություն էր այն մարդկանց, ովքեր օտարերկրյա քաղաքացի դառնալու կամ զավակներին օտարերկրյա քաղաքացիություն շնորելու մոլուսկով են տարապում, կվճարեին, չէին դառնա գոնե օտարերկրացի, այսինքն սա նաև մեսիջը մեր երբեմնի բարձրաստիճան պաշտոնյաներին, քաղաքական գործիչներին, որ հայրենիքը թանկ է ամեն ինչից և ծառայել սեփական հայրենիքին մեծ պատիվ է։ Շնորհակալ եմ։ Ինչ է քվեարկությունը, պարոն նախարար, մի բան, պարոն Մանուկյան, մի վարկյան, պարոն Մանուկյան, մինչև քվեարկությունը մի էսպիսի բաց ունենք, որ ենթադրում եմ, որ հանձնաժողովը մենք այդ բացի հետ կապված գոնե քննարկումներ կունենանք, հիշում եք 27 տարին լրացածների հետ կապված օդում կախված խնդիր ունենք, որտեղ մենք ամնիստիան արեցինք, մի քանի հազար օգտվեցին, բայց այնտեղ հազարներ կան, որոնք այսպես այդ խնդիրը չլուծված մնում է, ունենք մշակած օրենսդրական փաթեթ, պարոն նախարար, Մխտար Հարապետյանի, իմ և այն ժամանակ պատգամավոր Արման Բաբաջյանի միսիս, բան չասեցի, ես դրա համար ասում եմ, պարոն Սիմոնյանն էլ էստեղը, պարոն Սիմոնյան, այս բացը մեկը պետք է գտնենք լուծում, բայց այնպիսի լուծում, որը արդարացի լինի, որ անընդհատ այսպես շարկումների նյութ չդառնա, տեսեք հիմա մենք խոսում ենք օրենքի միջից հանվել է մի կտոր, հայտնել Սարգսյան ուներ այդպիսի նախաձեռնություն ժամանակին, մի հատ պետք է այս խնդրի հետ կապված, պարոն Սիմոնյան, նոր տարին անցնի, մի հատ նստենք, լուծումը գտնենք, առանց լուծման մեկը մնում է մի մեր հայրենակիցների մի հսկա զանգված, որոնք փորձագետների հետ, եթե դեմ չեք, այս խնդրին պետք է մենք անդրադառնանք, այսպես անդադ տանելով մեր հետ այդ բացը, վերջին հաշվում մարդիկ են, որոնք այնուամենայնիվ պետք է ունենան հնարավորություն հայրենիք վերադառնալ, տեսեք բոլորը գալիս են Հայաստան, և հանկարծ մենք չենք կարողանում, նաև լինելու է մի իրավիճակ աշխարհում, կարող է ցի խնդիր առաջանա բոլոր հայերի համար և ոչ միայն հայերի համար, այնպես որ այս խնդիրը ունենք, մի հատ էլ ունենք հնուց, Տիկին Յարմալյան, մեր փաթեթը դնում ենք, աշխատում ենք և այլն, հարգելի գործընկերներ, քվեարկության եմ դնում, զինվորական ծառայության և զին ծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն դարձումներ կատարելու մասին հարցը երկրորդ ընթերցումը ամբողջությամբ ընդունելու համար, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա, երկու ձեռնպա, շնորհակալություն, օրակարգը սպառվեց, շնորհակալություն, պարոն նախարար։